Բարի օր, սիրելի ունկնդիրներ, եթերում է Մարիշի հետ հաղորդումը եւ ես Մարիա Հակոբյանյանն եմ։ Այսօրվա մեր հյուրը Նարինե Վան Բեգինն է։ Բարև Նար ջան։ Բարև Մարիշ։ Ոնց ես։ Լավ։ Նար Վան Բեգինը ամուսնուտ անուն է։ Ամուսնուս ազգանունն է։ Ազգանունը Մակյան։ Մակյան։ Նարինե Մակյան, ճիշտ է, քուրիկիդ ազգանունը Մակյան։ Նար ջան, ապրես որ ժամանակ հատկացրեցիր, եկար։ Որտեվ ես շատ ուզում եմ, որ մարդիկ քեզ ճանաչեն, նույնիսկ մի քիչ ոնց որ ես եմ ճանաչում։ Դու այդ գործը լավ պահում ես, նույնիսկ որ շատ մերսի։ Նար, սկսենք ամենասկզբից։ Նարան, որտեղ է ծնվել, որտեղ է մեծացել։ Ծնվել մեծացել եմ Երևանում։ Ծնողներս Գարմանից են, Հյուսիսային Արցախից, իրենք որպես երիտասարդ մասնագետներ հրավիրվել են Երևան, աշխատել են Երևանում, սովորել են նաև նույնպես Երևանում, բայց հետո գնացել են հետ, հետո իրենց հրավիրել են, եկել են Երևան աշխատելու, ու ես իմ քույրիկներս ծնվել ենք Երևանում։ Հա, բայց քո մեջ կա այդ Արցախցու արյունը, չէ՞, այնց։ Դե կա։ Իհարկե կա։ Կա։ Դու Երևանում ես ծնվել, փոքր ժամանակ ինչ ես սիրել անել, ինչ չես սիրել անել։ Երևի թե ինչ-որ անսովոր մեկը չեմ եղել, գնացել եմ դպրոց, դպրոցից հետո Պարի, Երադաշնամուրի, սպորտի, հետո Պարի նորից։ Արի հերթով գնանք։ Հա, ես գիտեմ, որ փոքր ժամանակ դու շատ լուրջ ես զբաղվել, չէ՞, պարով, սպորտով, ինչով ես զբաղվել, քանի տարեկան ես սկսել, քանի տարեկան ես եղել։ Եթե չեմ սխալվում, 4 տարեկանից գնացել եմ խուդոժեственная գիմնաստիկա, գեղարվեստական մարմնամարզություն։ Ես ռուսական կրթություն ունեմ։ Հա, դե բարեր կա, որ շատ չենք հայերեն երևի ասում դեռ, հա։ Գնացել եմ քույրիկիս հետ, ես 3 քույրիկ ունեմ։ 4 աղջիկ եք։ 4 աղջիկ։ Երջանիկ պապա։ Բայց մյուս քույրիկս, որ 1.5 տարով փոքր է ինձանից, ինքը բավական լավ արդյունքներ ուներ, ես քան չէի սիրում, ես ուզում եմ յուս գնալ Պարի, ինձ տարան Պարի, ստիպված երկուսիս էլ հանեցին, Քո պատճառով քույրիկներ։ Իմ պատճառով քույրիկս էլ պետք է գալ Պարի, գնացին Պարի, չէ, Լիլիթ ամենափոքրն է, թվում 16 տարով փոքր է ինձանից։ Լիան քույրիկներս Լիան, Լուիզա, Լիլիթ, բոլորը Էլեն, ես Էնեմ։ Ու միջև հիմա անկեղծ ասած Լիան ինձ այդպես էլ չի ներել։ Լիա ջան, արդեն ների։ Թող հիմա գնա գիմնաստիկայի։ Իմ պատճառով ինքը չի շարունակել ու ես վստահ եմ, որ ինքը իսկապես լավ արդյունքներ կունենա մասնագիտական։ Ամեն դեպքում ինձ տարել են Պարի, parել եմ հիմնականում ժամանակակից parել, ոչ հայկական parել, բայց հայկական լավ parում եմ։ Parել շատ սիրում եմ, մինչև հիմա էլ միջոցառումներին ակտիվ չեմ parում, բայց ընդհանրապես բայց մտքումս parում եմ։ Մտքումս տանը շատ parում։ Չէ, միջոցառումներին եմ շատ parում։ Հա։ Պար, հետո էլ ինչ, Դաշնամուր։ Գնացել եմ Դաշնամուրի, Դաշնամուրը գնացել եմ շատ հաճույքով, նվագում էի։ Նվագում ես դեռ։ Հիմա այդքան էլ չէ, ցավոք։ Որ նոր է եկել Բելգիա, վարձում էի երաշտական դպրոցի սրահը, շաբաթական 2 անգամ գնում էի նվագում էի, հիմա արդեն 4-5 տարի է, չէ։ Չես անում, հա։ Չեմ անում։ Ինչ չէր սիրում։ Բայց վատ էի երգում։ Վատ էի երգում։ Խորից ազատեցին։ Ասեցին բաղաձայն ես։ Կնշանակենք միայն մի արի։ Սոլֆեջիոն ու դաշնամուրը շատ Ինչ է քրքրի, բայց ոնց կարաս ասենք թե տենց։ Ես հիմա տենց թեորիա կա, որ ասում են չկա մարդ, որ չկարողանա լավ երգի, կա մարդ, որին պրակտիկան լավ չեն մշակել։ Մենք բավական լուրջ մասնագետ ունեինք, ու ինձ թվում է թե Նաջարյանը ասես, որ ես վատ եմ երգում։ Ինգեր Նաջարյան։ Ուրեմն հաստատ լավ չեմ երգում։ Իսկ հիմա ոնց է, չես երգում։ Շատ եմ սիրում երգել, ընդհանրապես երազում էի դերասանուհի լինեի ու երգի մյուզիկլներում մասնակցեի, չէ, երգում եմ ու բոլորը ու ընդհանրապես եթե ուզում եմ ինչ-որ մեկին հակառակ ինչ-որ բան անեմ տանը, սկսում եմ երգել։ Փաստորեն որ անձրև է գալիս, իմանաք նառան սկսել է երգել, հա, փաստորեն։ Նար, ինչ չէիր սիրում փոքր ժամանակ։ Չգիտեմ, ես շատ հանգիստ, ինձ թվում է հանգիստ երեխա եմ եղել, չեմ մտածել, որ սա չեմ սիրում։ Ուղղակի երևի ինչ որ սիրում եմ, սիրել եմ, ունեցել եմ, չեմ մտածել, որ
Դրա վրա ես Սա ունեմ, կենտրոնացել։ սա չեմ սիրում։ Հա, Շատ պարզ է։ կենտրոնացել եմ, ինչ որ ունեմ։ Դպրոցը ավարտում ես։ Դպրոցը ավարտում եմ, ընդունվում եմ Երևանի պետհամալսարանի ռոմանա-գերմանական բաժին, անգլիական բաժինը, բայց մագիստրատուրան անում եմ համաշխարհային գրականություն, հետո աշխատում եմ Հերթով ինստիտուտի տարիներին ինչ լավ բաներ ա լինում։ Իմ ինստիտուտի տարիները շատ հանգիստ, միապաղաղ տարիներ են եղել։ Ես ակտիվ չեմ եղել։ Քո ինստիտուտի տարիները միապաղաղ են եղել։ Շատ միապաղաղ են եղել, ես ակտիվ Սպասի չեմ գնամ եղել։ գտնեմ ժողովուրդ ջանով նարային ինստիտուտից ճանաչում, խնդրում եմ արձագանքեք։ Կհաստատեն, որ ես շատ խելոք, հանգիստ տարիներ եմ ունեցել։ Կոչ ենք անում Բելգահայրացու։ Այդ ընթացքում շարունակել ես պարելը կամ Չէ, արդեն շատ վաղուց դադարել էի 16։ Ինչով էիր զբաղվում, մենակ գնում էիր ինստիտուտ գալիս էի։ Այդ տարիներին ես այսպես ասած ցուրտ ու մութ տարիներն էին։ Հա։ Մեր տանը ցուրտ ու մութ չէր, բարեբախտաբար այդպես է ստացվել։ Բայց մենք վերջին տարին հիմնականում մասնավոր պարապում ենք, որ կարողանանք ընդունվել։ Հա։ Ոչ մի բան այլ կերպ ինձ մոտ չի եղել, շատ Չի ուզում ասեմ ինստիտուտի տարիներին ինչ որ եթե ուրիշ զբաղմունքներ ուներ, ուրիշ պասիաներ ուներ կամ ասենք չէ մենակ ինստիտուտով էիր զբաղվում հիմնականում միայն ինստիտուտ։ Ինստիտուտ ավարտում ես, ի՞նչ է կատարվում։ Երբ որ բակալավրիատն էի ավարտում, իմ կյանքում հսկայական մեծ փոփոխություն տեղի ունեցավ, իմ հայրիկը մահացավ, ինձ համար Իմ կյանքը բաժանվում է երկու էտապի։ Մինչև հայրիկի հետ եւ առանց հայրիկի։ Բավական դժվար է եղել։ Հենց այդ տարիներին էր, որ ես հասկացա, որ կյանքը այդքան էլ վարդագույն չի, մեծացար։ Ինչպես ես պատկերացնում էի ու պատկերացնում էի։ Չնայած մենք ինչ որ շատ կարիքի մեջ չենք եղել, բայց ես արդեն մագիստրատուրա սովորելու տարիներ սկսել եմ աշխատել, մասնավոր պարապմունքներ եմ ունեցել։ Օգնում էր ընտանիքին, այսինքն հա, այդ առումով օգնում է ընտանիքին պարտադիր իհարկե։ Դու մեծն ես դեր տա։ Ես մեծն եմ ու օգնել եմ ու ես կարծում եմ, որ դա շատ օրինաչափ ու նորմալ է, նույնիսկ եթե դրա կարիքը չկա։ Կապ չունի դա։ Կապ չունի, պետք է Դու քո գիտակցությունն է, քո պարտական։ Ես նույն ձևով էլ իմ տղային եմ դասյակում, մենք այսօր այստեղ ապրում ենք ուրիշ երկրում, որ ավելի ազատ է։ Հայաստանում էլ ամեն ինչ շատ ազատ է, ես քո տղայի մեծ ֆանն եմ, դու գիտես, ես շատ եմ սիրում։ Նկատի ունեմ այդ տարիներին այնտեղ ավելի դժվար էր աշխատանք գտնել, քան հիմա այստեղ։ Հիմա Հայաստանում էլ դժվար չէ, ես կասեի ընդհանրապես դժվար չէ։ Հայաստանում աշխատանքը դժվար չի, բայց վճարումները բարձր չեն։ Հարցը դա է, ինձ թվում է շատ մարդկանց համար։ Հիմնականում այո, ես օրինակ տեսնում եմ իմ քույրիկները եւ այլն, իրենք ավելի հեշտությամբ են աշխատանք գտնում, նաեւ բնակավար երևի, բավական բարձր աշխատանք։ Իհարկե նայած բնակավար, ճիշտ է։ Չգիտեմ, ես ուղղակի հիմա էլի մենք կարիքը չկա, որ իմ տղան օրինակ մեզ օգնի, բայց դա իր համար ինչ որ պարտականության նման մի բան է, որ եթե գումարով չէ, որոշ այլ հարցերով ինքը իրեն աջակցություն է ներկայացնում, որ օգնի մեզ, որ օգնի տատիկ պապիկին, ամուսնուներին, ու իր համար դա սովորական երևույթ է։ Հա, ինչ լավ է, շատ դա արժեքների ձևավորում է ինձ թվում, հա։ Ու ճիշտ է, դու միշտ պատմում ես, որ պապայիդ հետ դու շատ կապված ես եղել ու շատ տենց ոնց որ իր կորուստը քեզ շատ բարդ է եղել։ Որ ասում ես պապայի հետ ու առանց պապա, ընդունում ես մագիստրատուրա, ավարտում ես մագիստրատուրան։ Հետո աշխատել եմ, ես հիմնականում դասավանդել եմ մասնավոր բուհում, Հայբուսակում եմ դասավանդել։ Ինչ էիր դասավանդում։ Գրականություն, որովհետև մագիստրատուրան գրականություն էի ավարտել, դասավանդում էի գրականություն։ Ընթացքում միշտ աշխատել եմ, երկրորդ աշխատանք ունեցել եմ միշտ։ Կամ դասընթացներ էի կազմակերպում, կամ պրոյեկտներ էի անում, որպես պրոյեկտ մենեջեր Երևանից դուրս մասնավոր ընկերությունների հետ։ Հա։ Երբ որ եկել եմ Բելգիա, այդպես էլ շարունակել եմ։ Բայց պրոյեկտ մենեջեր դու սովորել ես, թե տեղում ես սովորել, որ ասում on the spot։ Հայաստանում չեմ սովորել, ուղղակի ինձ ոնց ստացվում էր միշտ։ Ես գիտեի դրանով կարող եմ աշխատել, ու աշխատել եմ, պրոյեկտներ եմ արել, հավելյալ գումար վաստակելու համար ուղղակի։ Հարզա։
Հետո ինչա կատարվում, ինչա լինում։ Հետո այնպես է ստացվում, որ երեխայիս Հայաստանում Ամուսնանում ես։ ամուսնանում եմ, ընդ որում ԶԱԳՍ-ով ամուսնացած չենք եղել, բայց Հայաստանում կարծում եմ դա Սովորական բաներ իսկ թվում այն ժամանակ, հա։ Ժամանակ, շնորհիվ իմ ծնողները ԶԱԳՍ-ով էին ամուսնացած։ Դե բան չէ, ասենք մարդիկ Ես գիտեմ շատերին Հայաստանում, որ ընտանիքի երեխաներ ունեն ամուսնացած չեն ԶԱԳՍ-ով, բայց այնպես է ստացվում, որ երեխայիս հայրիկի հետ դա համար չեմ կարողանում ասեմ նախկին ամուսին, որ Եվրոպայում ես ապրում, գիտես, այստեղ եթե ամուսնացած չես, ուրեմն ամուսին չի։ Հա, մեխանիկորեն չի ստացվում, ասես, նախկին ամուսին։ Երեխայի papai հետ։ Երեխայի հայրիկի հետ մենք տեղափոխվել ենք Ռուսաստան, Մոսկվա, ես այնտեղ եմ ապրել մոտավորապես 1 տարի, երեխայս ունենալու համար վերադարձել եմ Երևան, ու էլ չեմ գնացել։ Էլ չես գնացել, հա։ Այնպես է ստացվել, որ բաժանվել ենք։ Մի տարեկան է եղել Անին։ Հենրին եղել է մի քանի ամսական, որ մենք բաժանվել ենք, որ ավելի ստույգ լինեմ։ Հենրի հետ, տղայիս հետ ապրել եմ մայրիկիս տանը, ու մայրիկիս շատ շնորհակալ եմ, մայրիկիս ու քույրիկներիս, առանց իրենց չեմ պատկերացնում։ Մայրիկներն ու քույրիկները, հա։ Հենրին երբ որ 7 տարեկան էր, ես տեղափոխվում եմ Բելգիա, որովհետև իմ ապագա բելգիացի ամուսինը մեզ հրավիրում է Բելգիա, ասում է եկեք մեկ ամսով, բայց ես չգիտեի, որ ինքը իր մտքում արդեն ուներ, որ մենք գալու ենք ու չենք գնալու։ Ոնց ես հանդիպել Միխայելի հետ։ Ոնց որ ասում եմ, դրսի եվրոպական շատ երկրների Կանադայի հետ շատ պրոյեկտներ եմ արել ու մենք այդպես ենք ծանոթացել։ Ինչ է տակրքիրը, թե կյանքը։ 2 տարի շփվել ենք, իրար չենք տեսել, Skype-ով միայն։ Բայց ինքը ինձ ասում է, երբ որ ես քեզ հրավիրեցի Բելգիա, ես գիտեի, որ դու չես գնալու, որովհետև ինքը ամեն ինչ պատրաստել է այստեղ այնպես, որ ես չգնամ։ Ինչ է տակրքիրը։ Ես եկել եմ թղթեր, ամեն ինչը պատրաստել։ Ֆիզիկապես ես առաջ անգամ տեսել ես, երբ որ եկել ես։ Ֆիզիկապես առաջ անգամ տեսել եմ, երբ որ եկել եմ Բելգիա։ Բայց նկար տեսել էիր։ Մենք միասին Skype-ով ենք շփվում, նկարի իհարկե տեսել եմ։ Fake profile չէր։ Fake profile չէր, հաստատ։ Իր համար երևույթն էլ անսովոր երևույթ է, այսպես։ Հա, չէ, ինքը ասում է, եթե ես հիմա մտածում եմ, ինչպես որոշեցի, որ դուք պետքա գաք ու մնաք, ես չեմ կարող դա բացատրել։ Իր ընտանիքը չի կարող բացատրել։ Ոնց է ասում են լինելու բանը լինում է։ Լինելու բանը լինում է, որտեղ իր ընտանիքն էլ ասում է, մենք չենք կարող բացատրել, ինքը ինչպես այդպեսի որոշում կայացել, որովհետև ինքը որպեսի ինչ որ որոշում կայացնի, շատ երկար է մտածում։ Բայց պաստորին ամեն դեպքում մենք 2 տարի ծանոթ ենք եղել։ En français, on va dire un gros bisou à Michael parce que j'ai eu le plaisir de le rencontrer. Ինքը այդպես է, ինքը շատ հանգիստ մարդ է երևում, շատ փափուկ, բայց ինքը իրականում ինքը բամբակն է, դու զանգակը։ Չէ։ Ոչ իր դեպքում, ինքը հաստատ բամբակ չի, ես էլ բամբակ չեմ։ Երկու զանգակ։ Հենրին է բամբակը։ Հենին էլ բամբակ չի, մեր ընտանիքում բամբակ չկա։ Դեն 3 հատ զանգակն է։ Մենք երեքս էլ իրականում բավական ուժեղ մարդիկ ենք։ Ինչ է տարկրքիր է, չէ։ Շատ է տակտիկ։ Ու ես կարծում եմ բամբակ մարդու հետ ես չի ապրի։ Չէ, հա, չեմ պատկերացնում։ Չնայած դու էլ բամբակ բաներ ունես, բայց լավ պահած են քո բամբակները։ Ճիշտ է, նրա վրա։ Մեր ընտանիքում էլ ոչ մամաս է բամբակ, ոչ պապաս։ Կարծում եմ երևի դա էլ ինչ որ կապանիշներ։ Այդ օրինակով, հա, եկել։ Վերեք են գալիս եք Բելգիա, ոնց է լինում քո, ոնց է առաջի տպավորից, ասենք սկսենք նրանից, որ հանդիպում ես, ասենք Արին, Միխայելին իրականում, ասենք ոնց է լինում, ոնց է տպավորությունդ լինում, մի անգամից sense ինձ թվում է Միխայելը ինձ շատ լավ ճանաչել է 2 տարվա ընթացքում, որ ես չէի պատկերացնում, ինքը ինձ չի ստիպել, որ մենք միասին ապրենք, ինքը ինձ համար տուն ավարտել, մենք մնացել ենք գալանտնի տղամարդ։ Ինքը իր ասելով իր համար շատ կարևոր է եղել, որ Հենրին հարմարվի, որ Հենրին ինքը ասում է, ես գիտեի, եթե Հենրին ուզի մնալ, դու կմնաս, որովհետև խորամանկ տղամարդ է Միխայելը, շատ, որովհետև ինքը ասեն, որ ինքը Հենրի հետ շատ ուժեղ ինքը իր ծնողները շատ կապված։ Ասած քեզ, ասում է, ինձ կթողեն գնամ, հայրին չէ։ Եթե ես վաղը որոշում կայացնեմ, որ
հեռանում եմ, իրենք ինձ չեն պահի։ Դու իրանցը չես։ Ես իրանցը չեմ, բայց Հենրին իսկապես իրենցն է, ինձ համար դա շատ անսովոր երևույթ է։ Բայց ասա երջանկություն է։ Դա երջանկություն է, բայց շատ անսովոր երևույթ է, որ մտածում ես, քո երեխան կարող է ինչ-որ մեկի համար ուտար լինել, բայց երեխան իրենց համար ավելի հարազատ է։ Իրենք են մեծացել 7 տարեկանից, հիմա ինչքան է, Էրին արդեն 20 տարեկան է, 7 տարեկանից ոչ միայն մեծացել են, այլ իսկապես պահել են։ Իրաց ծնողները տարել են իրանց տանն են պահել, որ դպրոցում մոտ լինի, որ հեշտ լինի, ամեն ինչ իր Հենրիի համար արել են։ Ես չեմ հիշում, որ ես Հենրիի համար մինչև 18 տարեկանը ինչ-որ բան գնել եմ։ Տարական բաներ ես չեմ հիշում, որ գնել եմ։ Հետո եւ ինչ որ գնել եմ, եղել է նվեր։ Ոչ թե առաջին անհրաժեշտության պարագա, որ Հենրիին անհրաժեշտ է։ Ամեն ինչ ապահովել է։ Իրանք ուրիշ թորնիկ չունեն։ Իրենք չունեն ուրիշ։ Իրենք միակ թորնիկն է։ Եվ Միխայելն էլ իրենց միակ տղան է։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Գեղեցիկ պատմություններ են։ Ես միշտ եմ ասում, բայց նույնիսկ իմ համար էլ անսովոր երևույթ է։ Դե իմը 12 տարի անցել աղջիկ ջան, սովորի։ Սովորել եմ արդեն իհարկե, բայց միևնույնն է, եթե վերցնում ես, փորձում ես վերլուծել, հասկանալ երևույթը։ Դե իրանք գնահատել են իրանց տղայի ընտրությունը ու վերցրել են այդ ամենը ոնց որ, այսինքն դա որ մտածում ես մարդկային առումով տենց պետք է լինի։ Դու չես կարա կնոջը բերես քո տուն երեխայի հետ ու իրան, այսինքն իրան մեղավոր, իրան մանանես, ոնց է կոչվում, ռեպրիմանդե, ոնց է ասում, հա, իրան ոնց որ երեսով տաս, այն ինչ որ դու սկզբից գիտեիր, հա, այսինքն դա գեղեցիկ չի։ Ես երբեք չեմ զգացել, որ ես պետք է իրենց շնորհակալ լինեմ։ Ես այդպիսի զգացում չեմ ունեցել։ Իրանք չեն ստեղծել։ Իրենք առիթ չեն տվել, բայց ես իրենցից իրականում շնորհակալ եմ այն բանի համար, որ իրանք ուղղակի լավ մարդիկ են։ Միխայելը շատ կապված է իր մայրիկի հետ, եթե իր մայրիկը ինձ սկզբում ասում էր դու ինձ համար մեր կյանքում շատ կարևոր մարդ ես, որովհետև իմ տղան քեզ սիրում է, ինքը այսօր ասում է դու մեր կյանքում շատ կարևոր մարդ ես, որովհետև դու իմ աղջիկն ես։ Ինքը դա սկզբից չի ասել։ Բայց դա էլ քո շնորհիվ է։ Այսինքն իրանք քեզ ընդունել են տենց, բայց գիտես ինչ լիքը մարդ կա, որ լավ ընդունում են, հետո չի արդարանում։ Ես քո պատմությունը շատ եմ սիրում։ Ես էլ իմ պատմությունը շատ սիրում եմ։ Ես շատ սիրում եմ, որտեվ դա սիրուն պատմություն է, այսինքն ոչ թե մի անգամ, ես միշտ ասում եմ, ինչ անենք, մարդու կյանքում մի անգամ մի բան չի ստացվում։ Մեր հայկական մշակույթում դա մի քիչ բան արդեն դիագնոզ է, էլի որ մեկը կանոջ հատկապես տղամարդը կարա բաժանվի երեխա ունենա ու նորից ամուսնանա, բան։ Հայաստանում շատ է փոխվում, հա, ու ցանկանամ որ փոխվի, որտեվ մարդիկ չեն ընտրում, տենց ստացվում է։ Ես չեմ կարծում, որ մարդիկ ճիշտ է ընտրում ես, որ բաժանվես։ Ես ուղղակի չեմ ընտրել համակերպվեմ, որովհետև ես այդպիսի մարդ եմ։ Բայց ես կարծում եմ, որ շատ մեծ, ես համոզված եմ, որ 99% հայերի համար իմ հեռացումը տղայիս հայրիկից դա չի ընդունվի ու չի հասկացվի, որովհետև ուժեղ չէր ուզում ես ասել։ Այնպիսի պատճառ, որ ստիպել է ինձ հեռանամ, որ իրենք չգիտեմ ինչ վատ բաներ են արել, նման բան չի եղել։ Ուղղակի ես հրաժարվել եմ համակերպվեմ այն ամենին, ինչ իրենք ինձ առաջարկել են։ Չեմ ուզել համակերպվեմ այն ամենի հետ, ինչ իրենք ինձ կարող էին տալ, այսպես ասեմ։ Որովհետև դե հիմա չգիտեմ, որովհետև ես այդպեսին եմ։ Դե դասարդ ես եղել, ամեն դեպքում չի ստացվել, ու ամեն դեպքում երևի տենց պետք է ստացվի, որ դու Միխայելին հանդիպեիր ու ոչ նարկոման էր, ոչ խմող էր, ոչ վատն էր, ոչ չաշխատող էր, ուղղակի չի ստացվել, մենք հեռաց։ Նա որ եկել ես Բելգիա, ոնց էր քո տպավորությունը Բելգիայից։ Բելգիան ես շատ սիրեցի։ Դու ֆլամանախոսում ասում ես։ Ես ֆլամանախոսում ասում եմ, բայց ես շատ ֆրանսիախոս ընկերներ ունեմ, գործի բերումով նաև։ Ես Բելգիան սիրում եմ իր տարբեր մարդկանցով եւ ընդհանրապես տարբեր լինելու համար։ Բելգիան միանման չի, հենց դրա համար էլ ես Բելգիան շատ սիրում եմ, բայց իհարկե սկզբնական շրջանում ինձ շատ զարմացել ու ոգևորել էր
իրենց մեծահասակները, որ իրենց կյանքը իսկապես վայելում են, Հա, չէ։ որ իրենք չեն կարճում երեխաներից, երեխաների Կյանքը չի սահմանվում։ ու դու մտածում ես, լավ, եթե այս մարդիկ մեծանում են, Հա։ իրենց մասինով է հոգ տանում։ Եվ որ դու երկար ես ապրում ու հասկանում ես, որ իրականում իրենք շատ լավ վերաբերվում ու հոգ են տանում թորնիկներին համար եւ երեխաներն էլ իրենց ծնողներին մեծ հոգատարությամբ են վերաբերվում։ Ես հիմա խոսում եմ շատ մարդկանց, որ ես եմ ճանաչում, խոսում եմ իմ ամուսնու մասին, ուղղակի մեծահասակները սովոր չեն ապրեն երեխաների հետ ու չեն ուզում ու չեն ապրի։ Բայց դա երևի ճիշտ է։ Դա ճիշտ է, բայց երեխաները շատ հոգ են տանում ծնողների մասին։ Նար, որ դու եկար ստեղ, ինչ արեցիր, սովորեցիր, չէ՞, ես գիտեմ, որ դու երկար տարիներ սովորեցիր։ Եվ որ ես եկա այստեղ, ես չգիտեի ես ինչ եմ ուզում անեմ։ Ես գիտեի, որ ես ուզում եմ աշխատեմ, ինձ չեն ստիպել։ Իմ ամուսինը երբեք չի ստիպել, որ ես գնամ աշխատեմ, ինքը շատ լավ մեզ պահել է։ Թիմ Միխայել։ Ինքը մեզ շատ լավ պահել է ու իր համար անսովոր չի եղել, որ ես չեմ աշխատի որոշ ժամանակ, ինքը ինձ այդպես էլ ասել է, ես քեզ թույլ չեմ տա, որ դու գնաս ինչ որ աշխատանք անես։ Հա, արա, այն ինչ որ ուզում ես։ Կրկնում, գնաս սովորի։ Նախ եւ առաջ գնաս սովորի 2 լեզուներ։ Դու քանի տարեկան էիր այդ ժամանակ։ Երբ որ ես եկել եմ, ինձ թվում է 30։ Ինքը ինձ ասաց գնաս սովորի, նախ 2 լեզուներն էլ սովորի եւ արա ինտերիմ աշխատանք օֆիսային, հիմնականում ձմռանը եւ ամռանը, որ դու տեսնես ինչ ես ուզում, որովհետեւ ես երբեք օֆիսում չեմ աշխատել, ես էլ չգիտեի ես ինչ եմ ուզում։ Հա։ Ու ես 2 տարի սովորել եմ լեզուները եւ ինտերիմ աշխատանք եմ արել եւ RCA Financial Leasing կարծում այդ ընկերությունում էր, երբ մենեջերներից մեկը ասաց, չգիտեմ ինչ դիպլոմ ունես, բայց դու իրականում բավական լավ տեխնիկական skills ունես։ Չես ուզում ու դու կրեատիվ ես, չես ուզում գնաս IT սովորես, որովհետեւ քո մոտ կստացվի։ Ես էլ ասի լավ գնամ սովորեմ, բայց ես ամբողջ օրը կոդավորումով զբաղվեմ եւ այլն, դա ինձ համար չէ։ Եվ այնպես ստացվեց, որ Եվրոպական միությունը կարծեմ ինչ որ ընկերության հետ համատեղ կազմակերպում է կուրսեր, որտեղ դու կարող ես մասնակցել Netcad-ի հետ, Cisco ընկերության հետ։ Եվ այնտեղ ես հանդիպեցի Մեյին, ինքը հիմա Ամերիկայում է։ Մեծ բարևներ, շատ բարևներ իրեն, ինքը ինձ ասաց, այնտեղ դու կարող ես մասնակցել տարբեր IT կուրսերի, ոչ թե կուրսեր անել, այլ մասնակցել, որ հասկանաս դա ինչ է, ու հետո եթե որոշես Cisco կուրս անել, կարող ես գրանցվել եւ անել։ Ես այդպես գրանցվեցի web development եւ security, հետո ես գտա Բրյուսելում development սովորելու կուրսեր 8 ամսով security-ին Բրյուգեում էր, հեռու էր, դա է եղել միակ պատճառը, որ որոշել եմ development անել։ Լեկստոց։ Որովհետև մոտիկ էր։ Այդպես այդ կուրսերը արել եմ, հետո այնպես է ստացվել, որ ինձ միանգամից աշխատանք առաջարկեցին, որ ես դասավանդեմ բելգիական եւ գերմանական ընկերություններում IT բազային կուրսեր, իհարկե 4 տարի այդտեղ եմ աշխատել եւ այդ ընթացքում ես շատ կազմակերպչական գործունեություն էի ծավալում, այսպես ասած, ու ես որոշեցի, որ ես իրականում ուզում եմ պրոյեկտներ անեմ։ Եվ այդ կուրսերը, որ ես անցել եմ, ինձ պետք է որ օգնեն։ Այդ ուղղությամբ էլ ես տարբեր ուրիշ կուրսեր արեցի ու հիմա որտեղ որ աշխատում եմ, սկզբից աշխատել եմ Digital Project Coordinator, իրենք ինձ ուղարկել են ավելի լավ կուրսերի Վլերիկ դպրոցում, հիմա ես մենեջեր եմ։ Լողիկը շատ լավ։ Digital Transformation manager եմ, ինձ իմ աշխատանքը շատ դուր է գալիս։ Շատ կարևոր է, դա շատ կարևոր է իհարկե, որ մի խոհ չի թողել, որ գնաս օֆիցիանտ աշխատես, ասենք, ինչ որ մի բան կամ ուղակի աշխատես, ասելա սովորի լեզուները ու ընտրի մի բան, որը քեզ կտա այն բավարարվածությունը, որը քո համար կարևոր է, այս երկրում զարգանալու համար ու աշխատելու համար շատ կարևոր է։ Իրականում եւ ինձ համար եւ Միխայելի համար յուրաքանչյուր աշխատանք կարևոր է ու մենք
չենք մտածում, որ այս աշխատանքը ավելի ցածր է, մյուս Չէ, աշխատանքը իհարկե ավելի ոչ։ ցածր չի։ Ուղղակի ինքը ինձ բացատրեց, ասես նայ, դու 30 տարեկան ես։ Եթե դու գնաս աշխատես քո ասած օֆիցիանտ կամ ուրիշ աշխատանք, դու չես բարձրանա։ Չէ։ Իսկ ես տեսնում եմ, որ դու ունես հնարավորություն առաջ Հատկապես դուք աշխատանքի մեջ եք ծանոթացել իրար հետ։ հատկապես Ինքը քեզ տեսել է աշխատանքի մեջ, պրոյեկտի մեջ, ու ճիշտ գնահատել է, ասել ավելովա դու գնաս սովորի, որ ինքը ասես դու գնաս սովորի, դու կկողմնորոշվես։ ըհը։ Բայց մենք ոչ մի վատ բան չենք տեսնում, մեր տղան բոլոր մեր տղան 15 տարեկանից աշխատում է դպրոցում սովորել է եւ աշխատել է եւ օֆիցիանտ աշխատել եւ հյուրանոցում աշխատել։ Չէ, դա իմաստը նույնը չի։ Երբ որ մարդիկ կարիք ունեն գումարի, իհարկե ամեն գործ էլ անում են կամ բոլոր աշխատանքի խոսքը մեր մեջ, ես չեմ կարող օֆիցիանտ աշխատել։ Ոչ թե չեմ կարող, որտեվ չեմ սիրում, չեմ կարող, որտեվ ես A կետից B կետը հեղուկը տանելուց նույնն էլ մասին։ Ուզում ասեմ, մեկ էլ է որ օֆիցիանտները գալիս են 6 հոգի, մենք նստած ենք, ամեն մեկը տարբեր բան է ուզում տա, հետո փոխում է, հետո ես ինչ անում։ Ես որ օֆիցիանտի տեղն եմ, գողը մի երկու հատ ապտակ չեկատակ եմ անում, բայց ուզում ասեմ դա շատ բարդ գործ է, որի մասին մենք չենք պատկերացնում։ Ամեն մեկի հետ լեզու գտնել, ամեն մեկին լսել, ամեն մեկին մի խոսքով, չէ, շատ մեծ հարգանք է։ Ես չեմ կարող բացատրել ինչու, բայց ես գտնում եմ, որ իմ ամուսինը ճիշտ է, ու ես շնորհակալ եմ, որ ինքը ինձ կարողացել է ուղղություն տալ, բայց ես նորից եմ կրկնում, իր համար էլ մեր տղան ասում է, ես աշխատանք եմ գտել, ինչ ես անելու, ես աշխատելու եմ հյուրանոցում, բայց ես երկրորդ աշխատանք եմ գտել, երբ որ միջոցառումներ լինի, ինձ կանչելու են որպես օֆիցիանտ աշխատեմ, որպես ուսանող, որպես դպրոցական, մեզ համար դա նորմալ երևույթ է, ու մենք բայց նորմալ երևույթ է, որ դուք ասում եք դու պետքա սովորես։ Ինքը պետք է սովորի, ինքը գիտի։ Պետք է սովորես, կողքից ինչ ուզում ես արա քո համար, բայց կարևորը որ սովորելն է, այսինքն պայմանը դրված է շատ ուժեղ, էլի։ Ես ուղղակի ուզում եմ, որ ինքը հիմք ունենա, որ իր կյանքը կարողանա ինքնուրույն դասավորել, ինքնուրույն կարողանա իր համար հոգ տանել, հետագայում եթե որոշ ընտանիք ունենա, նաև ընտանիքի համար հոգ տանել։ Նար, ուզում եմ մի քիչ մարդկանց ներկայացնեմ մի մաս քեզանից, որը ինձ թվում է շատ քիչ մարդիկ են ճանաչում։ Քո հայրենասիրական մասը։ Դե, այն որ ես միշտ ասում եմ, ես հենց միտք եմ ունենում, սպասում որ ընկերներս ասեն Մարիշ հանգստացին, ընկերներս ասում են Մարիշ գնացինք խոսքի, հիմա դու այդ ընկերներից ես, ինչ պրոյեկտ արածելն եմ, ինչ օգնության պրոյեկտ արածելն եմ, առաջինը մար գումարը կամ եսի ինչը կամ ոնց անենք։ Ավելի ինձ թվում է շատ մարդիկ քո հետ շփվեցին, մի քանի տարի առաջ էր արդեն 4 տարի առաջ երևի, հա, որ Արցախում պայթյունը տեղի էր ունեցել ու 3 երիտասարդների տեղափոխել էր Բելգիայի կառավարությունը։ Քեզնից սկսեց էլի ամեն ինչը։ Խելոք ես իմ համար ապրում էի, եկավ գրեց Facebook-ում երիտասարդները հասել են Բրյուսել, Մարիշ, ինչ ես ասում։ Ու Մարիշը չէ, ուզում ասեմ, դրա շնորհիվ քո գրածի շնորհիվ ստեղծվեց մի ամբողջ խումբ կանանց, որոնք դառան մի ես ասում եմ 20 տարվա մեջ ես նմանատիպ համագործակցություն չէի տեսել, ասա այդ չաթը մի ուրիշ կյանքով էր ապրում, էլի, չէ։ Այդ չաթը ուրիշ կյանքով էր ապրում, շնորհիվ քեզ, եւ իրականում իհարկե ես միշտ օգնել եմ մարդկանց, ովքեր կարիք են ունեցել, բայց ես մի տեսակ, չգիտեմ, բզիկ ասա, ինչ ուզում ես ասա, իմ մոտ այնպիսի կարծիք է ձևավորված, կարող է նաև կարծրատիպ է ու սխալ է, չգիտեմ, ինձ համար շատ կարևոր է, որ մարդկանց ոչ թե գումարով օգնենք, այլ գործով։ Եվ որ ես Հայաստանում եմ եղել, ես մարդկանց իսկապես օգնում էի, իհարկե երեխայից փոքրացած հագուստը կամ իմ հագուստը, որ լավ պահպանված է, միշտ բաժանել եմ եկեղեցում, որտեղ մենք կնքված ենք, առինջի եկեղեցում, ու այդ գյուղի մարդկանց էլ միշտ օգնել եմ, բայց ինձ համար կարևոր է եղել, որ դու գործով օգնես, որ դու գնաս, եթե ինչ-որ մեկին գյուղում պետք է, որ օրինակ այդ հողը մշակվի, դու գնաս իրենց հետ մշակես, կոպիտ ասած։ Ես այդպես եմ սիրում օգնել։ Եվ երբ որ ես կարդացի, որ իրենց արցախցիներին բերել են
հիվանդանոց այստեղ, ես ուղղակի մտածեցի, որ իրենց հաճելի կլինի, որ իրենք իմանան, որ այստեղ հայեր կան, ու այդ հայերը կարող են իրենց օգնել։ Բայց ես նաև քաջ գիտակցում եմ, որ ես ինքս ոչինչ չեմ կարող անել իրականում, որ ինձ պետք է դու եւ մյուսները։ Չէ, ես բավական էգոիստ մարդ եմ։ Չէ, արի ճիշտ ասենք, ոչ թե դու չես կարող անել, այլ դու անում ես շատ քո մասով, բայց այդ կազմակերպչականը քոնը չէ, քոնը գործունեությունն էր, որտեղ այդքան ինչքան դու էիր քշում, գնում, տանում, բերում, հասցնում, եսի ինչ անում, ինչ եմ ուզում ասեմ, ես այդ խմբի լավն էր, որ ամեն մեկ իր գործն էր անում, առանց ասելու էս մեկ էսի չէր անում, այն մեկ էնի չէր անում, դաժե իսկ մեզ այդ խումբ ուզում էինք փագենք, մարդիկ ասում են լավ էլի մի քիչ է պահեք այդ խումբը։ Ինձ համար դա անսովոր երևույթ չէ, նույնիսկ Ուկրաինայում որ դա տեղի էր ունեցել, իհարկե ես կենտրոնացած էի ավելի շատ Ուկրաինայից եկած հայերին օգնելու տարական բաներով, բայց ես ուկրաինացիներին եմ շատ օգնել։ Ինձ համար ուղղակի գործով գնաս օգնես այդ մարդկանց։ Ես այդ մարդկանց հետ գնում էի թարգմանություններ էի անում, իրենց պետք է թարգմանություն անել Թաղապետարանում, ես ժամանակ էի գնում էի։ Իսկ այդ քո ասած ոչ միայն կազմակերպչականն է կարևոր, այլ նաև որ համայնքը այդ մարդկանց բերել համայնքի ծանոթացնել, ես համայնքին այդքան լավ չեմ ճանաչում ցավոք, դա իմ մեղքն է։ Ես միշտ ասում եմ, ես չեմ սիրում համայնք բառը, որտեղ համայնքը դա բան է, ինստիտուցիոն։ Ես ասում եմ Բելգիայում ապրող հայեր, որովհետև դրանցից ոչ մեկ, ասենք այնտեղ մարդիկ կային այդ խմբում, որոնց ես կյանքում չէի տեսել։ Ու մարդիկ կա, որոնց ես երբեք չեմ տեսել դեռ այդ խմբում։ Այսինքն մենք ամբողջ օր իրար հետ գործի մեջ էինք, ծրագիրը, բաներ, կալենդարը դրել, ասում եմ դրայվը դրել էինք ու մարդիկ գրանցում էին, որտեղ դե գոսպիտալներ չէ, վայեննի, այնտեղ չէր կարելի մտնել դուրս գալ ու հետո նաև որպեսզի մարդիկ իմանան թե, ասենք, որտեղ են մարդիկ, ինչ համադրություն ունեն, ինչ ունեն, ոնց ունեն, որպեսզի կարողանանք համագործակցել, ինչպես մեր ջղայնացար վրես թողեցի խմբից դուս եկար։ Ես դա կարող եմ։ Գնացի քեզ բռնեցի հետ վերեցի, ասի ինչքան ուզում ես ջղայնացի խմբից դուրս չգաս։ Ասում եմ նա հետ կգայի։ Ես որ իմանայի չէի գա, չէ։ Չէ, բայց ես գնացի որտեղ քեզ լավ եմ ճանաչում, գնացի հետ վերեցի, նռային ասի նռ կարաս ինչքան ուզում ես ջղայնանաս, բայց խմբից դուրս չգաս։ Իրականում եւ մարդիկ որ կազմակերպել են եւ մարդիկ որ եկել են օգնել են իսկապես գործներ միավորում երևի բոլորիս տղաները որ եկել էին ինտերնետը միացնեն դա ուղղակի շատ մեծ օգնություններ ու ցույց է տալիս որ եթե վաղը ես կարիքի մեջ լինեմ ես կարծում եմ օտար երկրում մենակ չեմ լինի ինձ չեմ թողի նարդյան պրոբլեմ չունես ու դա շատ կարևոր է որ դու զգում ես դա որ դու դա գիտես շատ կարևոր է իսկ ինչ վերաբերվում է եւ որ ես գնում եի հիվանդանոց բժիշկները մոտենում էին ինձ ասում են մենք հայերին ընդհանրապես չենք ճանաչել ճիշտ է մենք ճանաչեցինք հայերին ու մենք այնպիսի կողմից ճանաչեցինք հայերին որ մենք հիացած ենք որ մենք ապշած ենք ու դա շատ կարևոր է որովհետեւ ամիսներ էին անցել ես կասեի նույնիսկ 1.5 տարի է երևի անցել է ու իմ ամուսնուս բարեկամներից մեկը որ բժիշկ է միջոցառման ընտանեկան հանդիպում ենք ինքը բավական հեռու բարեկամ է մենք շատ հաճախ չենք շփվում միջոցառում այսպես ասած ինքը ինձ ասեց ինքը նույնիսկ չի աշխատում այդ հիվանդանոցում բայց իր շրջապատով այդ բժիշկները իրենց ասել են դու պատկերացնում ես մենք բերել ենք հայերին կառավարությունը բերել էր որպեսի բուժեն ու այս հայկական համայնքը ու այս հայերը բայց գիտես ես ինչն եմ ուզում նշեմ այստեղ շատ կարևոր է որտեղ նախ եւ առաջ այն ինչ որ արեցին այդ բժիշկները բուժքույրերը ես ապշած եմ այդ որ բառերը թարգմանում էինք որ իրանք հարցնեն սոված այս բան ցույց տալով նկարներ այդ պիկտոգրամաները բան թարգմանի ես տենց բան չէի տեսել այսքան տարվա 20 տարվա մեջ ես մի ուրիշ ես չգիտեմ այդ կինը որը կոորդինացնում էր այդ ամեն ինչը Էլսը մի ուրիշ ձևի մեր Արան որը բժշկական մասներ ապահովում թարգմանության դեսպանատունը որը մի ուրիշ ձևով, ասենք Տիգրան Բալայանը իր ամեն վարորդներին եւ այլն ուղարկում էր տա ինչ որ կարիք այն ժամանակ Գևորգն էր զբաղվում հիշում ես այդ այսինքն Կարեն Նոլյանն գնաց Ռոբերտներ գնաց այսինքն համայնք թե ոչ համայնք
բոլորը համախմբվել էին իրար հետ, ոնց որ ես կուզեմ, որ միշտ համախմբված լինենք, էլի, այսինքն ամեն մեկը իր գործը անում էր, իր մասնակցությունը, իր աջակցությունն էր անում, անկախ նրանից, թե մյուսը անում է, թե մյուսը չի անում։ Ես գիտեմ, որ նաև ուրիշ լիքը մարդիկ են գնացել այդ իրանց այցելությունների, որոնք մեր խմբում էլ չէին, էլի, բայց արդեն որ քանի որ դրել էինք օրենքը, մարդիկ գրում էին, ասում են ես ուզում եմ գնամ, երբ գնամ, ինչ գնամ, այսինքն շատ կազմակերպված էր դա, ու ես շատ ուրախ եմ, բայց նաև ուզում եմ ասեմ, որ դու տարբեր պրոյեկտներ ես անում Հայաստանի հետ, Հայաստանի համար ստեղից։ Վերջին տարիներին չեմ անում, ժամանակ չունեմ գործի բերումով, ես չեմ համարում դա պրոյեկտ, ուղղակի ես գիտեմ մարդկանց, ովքեր որոշ հարցերում տարբեր մարդկանց օգնում են, ես իմ ուսանողների հետ դեռ Հայաստանում որոշ ընտանիքների օգնում էի, ոչ գումարով, դեղորայքով ենք օգնել, բայց գնացել ենք աշխատել ենք, հիմա ես չեմ կարող, բայց իրենք անում են, շարունակում են, իրենք ընտանիքներ ունեն, երեխաներ ունեն, ընտանիքներով երեխաների հետ գնում են այդ մարդկանց օգնում են, շատ մարդկանց կարիք էլ չկա օգնել, մենք փորձում ենք գտնել ուրիշ ընտանիքներ, իհարկե դա շատ փոքր է, մենք շատ մարդկանց ունենք կարիքավոր, ուղղակի ինձ համար կարևոր է, որ մարդիկ հայերը ընդհանրապես աշխատասեր են, եւ եթե իրենց հնարավորություն տաս, որ իրենք աշխատեն, իրենց օժանդակի ես այդ առումով, որ իրենք չմտածեն, մի ամիս հետո այս գումարը կուղարկվի, ես ոչինչ չեմ անում, գումարի կողմնակից չեմ։ Ես էլ գումարի կողմնակից չեմ, որովհետև պետք է որ մարդիկ կարողանան ոտքի կանգնել, ոչ թե իրանց դարձնենք ինվալիդ։ Հա, ոնց որ ասում եմ։ Դե չէ, ես ինչ-որ պրոյեկտներ չեմ անում, երբեք չեմ արել, ուղղակի կան որոշակի մարդկանց, պրոյեկտ ասելով, ուզում եմ ասեմ, պրոյեկտ ասելով օգնության ինչ-որ տենց բան է, այսինքն ոչ թե պրոյեկտ ես անում, ինչ-որ ստեղից ընդեղ, այլ այդ քո ասած ոնց որ կարիքի դեպքում կամ որոշ մեկում պետք օգնություն ու ինչ-որ գործունեություն։ Այս ուղղությամբ ես ուղղակի փորձում եմ գտնել ճիշտ մարդկանց, որ կարող են օգնել այն մարդկանց, ովքեր գնում են ֆիզիկապես օժանդակում են ուրիշներին։ Կարևոր է։ Ու շատ ես կասեի բավական пассив։ Դենց ես ինչ չի որ ես անում։ Էլ մի լավ, էլ մի։ Չէ, անկեղծ եմ ասում։ Նար, մի քանի հատ հարց եմ քեզ պատրաստել։ Պատրաստես։ Պատրաստ եմ։ Ինչպես ես ուզում, որ քեզ քո մասին հիշեն, երբ որ չլինես։ Ես չեմ ուզում, որ ինձ հիշեն։ Ես դա միշտ էլ ասել եմ, ճիշտ է ես կնքված եմ, բայց ես շատ կրոնավոր մարդ չեմ ու ես արդեն ասել եմ իմ ընտանիքին, որ եթե ես չլինեմ, ես չեմ ուզում գերեզման ունենամ, ես ուզում եմ, որ անտառում սփրեք իմ մնացորդները վառված, բայց կհիշեն մարդիկ, գերեզմանը եթե ես կլինեմ ինչ-որ մարդկանց մտքում, հուշերում, կլինեմ համոզված եմ, բայց ես ինչ-որ հատուկ չեմ ուզում ասել, որ դու ինձ պետք է հիշես, հիմա իմ հայրիկն էլ արդեն 20 տարի չկա, այնպես չի, որ ես իրեն ամեն օր հիշում եմ։ Չէ, բայց հիշում ես, ինչի հիշում ես։ Ես հիշում եմ ու ես ուզում եմ ուղղակի, որ այն մարդիկ, ինձ հարազատ մարդիկ լավ ապրեն, ոնց որ երևի իմ հայրիկը կուզեր, որ ես լավ ապրեմ, միգուցե ինքը ինձ օգնում է ուժանդակում, չգիտեմ դա ոնց է լինում, բայց եթե ես վերևում լինեմ ու կարողանամ մարդկանց օգնել, ես կուզեմ նենց ես անում, նենց կանես, որ իրանց ուզածով լինի, որ իրենք երջանիկ լինեն, էներգիաներ կուղարկես։ Եթե պետք է ինչ-որ բան անվճար անես, ինչ կանես ամբողջ կյանքում։ Անվճար։ Սա մի քիչ բարդ հարց է իրականում, որովհետև ես գտնում եմ, որ յուրաքանչյուր գործ պետք է վճարվի։ Պարտադիր չի գումարով վճարվի, բայց պետք է ինչ-որ չափով վճարվի։ Ես անվճար ուզում եմ ասեմ գումարային անվճար։ Գումարային անվճար, ինչ կուզենայի անել, երևի կուզենայի որպես կոնսուլտանտ, չգիտեմ հայերեն ոնց է, խորհրդատու աշխատել որոշակի Հայաստանում պետական կառույցների համար։ Գիտես որ դա գոյակա։ Չգիտեմ որ դա հնարավոր է։ Հնարավոր է, գույություն ունի կազմակերպություն, ես կարամ քեզ ուղարկեմ անուն այդ կազմակերպության, հա, որոնք կապվում են Եվրոպայում մասնագետների հետ,
որոնք Հայաստանում երիտասարդ մասնագետներին ոնց որ կոուչինգի նման բան են անում on-line կամ անվճար կամ ես ժամանակ որ Ռեպատ Արմենիան եկել էր ստեղ ես իրանց հետ իրանց հանդիպել եմ շատ հետաքրքիր պրոյեկտ էր որը ասենք հնարավոր չնայած ինձ թվում է շատ բաներ կա որ Հայաստանում հիմա շատ ավելի զարգացած է բայց գույցն ունի մի հատ manière de faire հա ասենք անելու ոչ որը մի քիչ ուրիշ ձև է այսինքն անկեղծ Մարիա ես մտածում եմ որ մեր հայ երիտասարդները հատկապես Հայաստանում իրենք կոուչինգի կարիք չունեն շատ հարցերում իրենք կարող են մեզ կոուչինգ անել բայց ես վստահ եմ որ պետական կառույցներում մարդիկ մեր տարիքի մարդիկ մեզանից մեծերը իրենք կոուչինգի կարիք ունեն ճիշտ է ստրուկտուրայի փոփոխություն մի քիչ դժվարության դեպքում ոնց ես վերաբերվում դժվարություններին շատ բարդ ես իրականում բոլորին երևի թվում է որ շատ ուժեղ մարդ եմ բայց ես այդքան էլ ուժեղ մարդ չեմ ընդհանրապես դժվարություններ ես չեմ սիրում ինձ մոտ ուղեղս այնպես է կազմված արդեն շատ վաղուց որ եթե կա իրավիճակ ու այդ իրավիճակը կարելի է ոչ բարդ ձևով լուծել ես այդ բոլոր խոչընդոտները կողքերով սենց կգնամ երկար ճանապարհով ու կանեմ այնպես որպեսզի դժվար չլինի բայց իհարկե յուրաքանչյուրի կյանքում դժվարություններ լինում են անկախ ցանկության քո որոշումների ես շատ դժվար եմ տանում բայց փորձում եմ լուծել անպայման ինչ-որ մեկի օժանդակությամբ հանգիստ ես տանում ոչ միշտ երբ ես վերջին անգամ նշել քո ձեռքբերումները կամ նշում ես ձեռքբերումները երբևիցե ամեն ամիս ես գտնում եմ որ եթե ես ինչ-որ մի բան եմ արել լավ ուրեմն դա պետք է նշվի ու ես անպայման բարձրաձայն ասում եմ ու մի քիչ էլ բրբրթում եմ ամուսնուս ինքը արդեն գիտի ասում է լավ կգնանք ռեստորան ինչ լավ է ինչի համար ես երախտապարտ կյանքում ամեն ինչի ես ամեն ինչի համար երախտապարտ եմ չգիտեմ աստծուն թե ինչ որ ուժերի իմ ծնողներին իմ ընկերներին իմ հարազատներին իմ տղային իմ ամուսնուն բոլորին ինչ լավ է ես շնորհակալ եմ ամեն ինչի համար ինչ իմ կյանքում կա որովհետև ես բարդ կյանք երբեք չեմ ունեցել իրականում շատ լավ աստվածը շարունակես մերսի տվյալ պահին քո ուշադրությունը ինչի վրա է բևեռված աշխատանքի եթե կախարդական փայտիկ ունենայիր ինչ կփոխեիր ես չգիտեմ ինչ կփոխեի դեպի լավ նկատի ունես դե չեմ կարծում ինչ մեկը փոխի դեպի վատը ես չգիտեմ կարող է ուզում ես դեպի լավը փոխել ստացվում է ավելի վատ դե լավ դու էլ շատ փիլիսոփայացի հարց է նար ինչ կփոխեիր կյանքում կամ կարող չես ուզում փոխես ամեն ինչ լավ է ես եթե հնարավոր լիներ ես կուզեի փոխել 30-35 տարի առաջվա մեր կառավարության որոշումները որպեսզի եթե ոչ ամբողջական Արցախը, իհարկե ես կուզեի ամբողջական Արցախը, բայց գոնե հյուսիսային Արցախը, որը միշտ համարվել է փոքր Սյունիք ու ցանկացել է լինել Հայաստանի մի մաս, մենք նույնիսկ պատգամավորներ ունեինք այն ժամանակ, որ լիներ Հայաստանի մի մաս։ Դա կուզեի։ Շատ դա բոլորս կուզեինք։ Նար Եթե հարցնեմ, որն է եղել ամենաբարդ պահը քո կյանքի Բելգիայում, քո կյանքի մեջ որն է եղել։ Գիտես, այնպես է ստացվել, որ այն ինչ որ ինձ համար ես բարդ եմ համարում, ուրիշների համար իրականում բարդ չի, ծիծաղում են ինձ վրա, ասում են դա բարդ չի, հարաբերական է։ Բայց ես շատ դժվար եմ հարմարվում աշխատավայրում այն մարդկանց հետ, ովքեր շատ դանդաղ են անում այն ինչ որ կարող է արագարվել կամ ինչ-որ բան ու երևի դա չգիտեմ ուրիշ ես բարդություններ իհարկե ունենում եմ եւ ընտանիքում եւ տղայիս հետ եմ ունեցել դու գիտես 1.5 տարի առաջ դրանք ընթացիկ պետք է լինեն այդ բարդությունները որպեսզի բայց ինչ նկատի ունես ես գտնում եմ որ թեկուզ երեխաների հետ պետք է լինեն այդ բարդությունները, որպեսզի իրանք կարողանան որպես անհատ ձևավորվեն։ Ու նաև որպեսզի մենք կարողանանք իրանց այլևս որպես բալիկ չվերաբերվել։ Չնայած մեր հայկական խոսել ենք դրա մասին շատ երկար, մեր հայկական մենտալիտետի հետ դա շատ կարևոր է, բայց իրանց կայացման համար դա շատ կարևոր է ինձ թվում է։ Ես ուզում եմ որ ինքը կայանա, փորձում եմ
թողնել իրեն հանգիստ, բայց այդ վերահսկողությունը կա, բայց ես ուզում եի հարցնել ինչ նկատի ունես բարդություն ասելով, ինչ Դե նայած հիմա ամեն մեկի համար բարդություն, ինչ բարդություն կարող է կյանքում լինի տարբեր։ Այս պահին չկա ինչ-որ բարդություն, որ ես կարող եմ Ես ասում եմ կյանքում, ասենք ամենադժվար պահը քո կյանքում, որ սենց մտածես, որն է եղել։ Հայրիկիս մահը։ Իսկ ամենաերջանիկ պահը երեխայիս ծնունդը։ Նաջան, ուզում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել քեզ քո ժամանակի համար, որ եկար մեզ հետ կիսեցի, շատ լավ ժամանակ ինչպես միշտ անցկացրեցի ու կարծում եմ սա շատ հետաքրքիր ինտերվյու կլինի շատերի համար, որ քեզ մի քիչ չեն ճանաչում կամ քիչ են ճանաչում։ Ես վախենալու չեմ։ Չէ։ Բացարձակ մոտ ասма ես չեմ գծում, ասма կարող եմ ես գծի մտի։ Բայց ես շատ դժվարությամբ եմ բացվում։ Ճիշտ է։ Ես դրա համար էի ուզում, որովհետև ես ու դու միշտ չգիտեմ, ստացվել է ոնց որ մեր մեջ, տենց դրա համար ես ուզում եմ որ մարդիկ մի քիչ ավելի ուրիշ ձևով քեզ ճանաչեն, որովհետև դու շատ հիանալի մարդ ես, քեզ շատ սիրում եմ ու շատ ուրախ եմ, որ ընդունեցիր իմ հանդիպումը։ Ուզում եմ մեր ունկնդիրներին հիշեցնեմ, որ Բելգիա մեր բոլորի ռադիոն է եւ մենք բոլորս կամավորներ ենք եւ առաջարկում եմ լսեք հաղորդումը, կիսվեք ձեր ընկերների հետ, մեկնաբանեք եւ չմոռանաք նաեւ զրուցել մեր հյուրի հետ, իրան ուղարկել ձեր տպավորությունները եւ կուզենայի ուղղակի ասեի, որ մի մոռացեք, որ յուրաքանչյուր մարդու կյանք ու անցած ճանապարհ շատ կարեւոր են, անկախ նրանից թե ինչի են հասել կյանքում։ Շնորհակալություն քեզ Մարիա։ Մեսի եւ բարի օր բոլորին։